Օրերս հայությանը ցնցեց Դիանա Մարտիրոսյանի մասին սենսացիոն տեղեկությունը, որը հրապարակվել էր մի շարք հայաստանյան բլոգերի, YouTube-յան ալիքների, Facebook-յան ալիքների սուկայքերի կողմից։ Լուրը հակիրճ էր, հաղորդվում էր, որ Մոսկվա բնակ ազգությամբ հայ Դիանա Մարտիրոսյանը ծեծի է ենթարկել 3 ադրբեջանցի տղամարդկանց։ Նշվում էր նաև, որ Դիանան սպորտմենուհի է, զբաղվում է մարտարվեստներով, ունի մեդալներ և պատվոգրեր։ Ադրբեջանցիները եղել են 23, 19 և 24 տարեկան։ Հաղորդվում է, որ դեպքը տեղի ունեցել Մոսկովյան մետրոներից մեկի մոտ գտնվող սրճարանում կամ դրա մերձակայքում։ Լուրի նախնական տարբերակներում նշվում էր, որ Դիանայի հագին եղել է հայաստանյան եռագույնով սպորտային վերարկու և պայուսակ։ Մեկ այլ տարբերակում ասվում է, որ նրա հագուստի վրա եղել է հայաստանյան զինանշանը, և որ ադրբեջանցիները տեսնելով հայաստանյան եռագույնը կամ զինանշանը, ինչպես ասացի, այստեղ հստակ տարբերակներ չկան, սկսել են վիրավորել հայոյանքներ շնչեցնել, և Դիանան ըստ տեղեկատվության պաշտպանել է ազգի պատիվը և ծեծի ենթարկել նրանց։ Ադրբեջանցիներից մեկը հաղորդագրության համաձայն 23-ամյա Իլհամը տեղափոխվել է մերձակա հիվանդանոց և ստացել է միջին ծանրության վնասվածքներ։ Նրա մոտ ախտորոշվել են դիմացնոտային վնասվածքներ։ Մյուս երկուսի մասին չի ասվում, արդյոք նրանք տեղափոխվել են թե ոչ որևէ հիվանդանոց, սակայն այնուհետև հաղորդվում է, որ ստացել են առաջին բուժօգնությունը և դուրս են գրվել հիվանդանոցից։ Հասկանալի է, որ նման լուրը մեծ ոգևորությամբ ընդունվեց և սկսեց տարածվել հայաստանյան համացանցում։ Ավելի ծանրակշիռ լրատվամիջոցները լուրին անդրադարձան միայն այն բանից հետո, երբ այն հրապարակեց ռուսաստանաբնակ հայերի երկրամաս պարբերականը։ Ենթադրվում էր, որ ռուսաստանաբնակ հայերի թերթը հնարավորություն կունենար ստուգել տեղեկատվությունը և հաստատ ստուգված տեղեկություններ էր տարածում։ Սակայն ավելի ուշադիր կարդալով տեղեկատվությունը, որը հրապարակել է երկրամասը, կարելի է տեսնել, որ այն հղում է տալիս Երևան բլոկ կայքին։ Երևան բլոգը նայելիս հասկանալի է, որ սա ժամանցային, սկանդալային սենսացիոն տեղեկություններ հրապարակող բլոգ է։ Ընդ որում, Երևան բլոգն իր հերթին հղում է տալիս լայթ բլոգին։ Հղումով լայթ բլոգ այցելելիս տեսնում ենք, որ այս էջը գոյություն չունի։ Ավելին, լայթ բլոգն իր հերթին նույնպիսի սկանդալային, սենսացիոն, 18+ բովանդակությամբ կայք է։ Պատահական չէ, որ ԱՄԵԿ+-ը վերահրապարակելով երկրամասի գրառումը նաև նշել է։ Ի դեպ, որևէ այլ աղբյուր այս մասին տեղեկություն չի տարածել, ինչը շատերի մոտ կասկածի տեղիք է տվել այս տեղեկատվության իսկությանը։ Առհասարակ, որակյալ լրատվության մեջ ընդունված է համարել, որ եթե ձեր թղթակիցը դեպքի վայրում չի եղել, տեղեկատվությունը պետք է ստուգել առնվազն 2 անկախ աղբյուրից։ Սա չի նշանակում, որ Դիանա Մարտիրոսյանի հետ կապված տեղեկատվությունը կեղծ է։ Ընդհակառակը, գուցե դա իսկապես տեղի ունեցել։ Պարզապես պետք է փաստենք, որ հրապարակվող տեղեկատվությունը թերի է, լիարժեք չէ։ Որևէ տեղ չենք տեսնում հրապարակում զրույց Դիանա Մարտիրոսյանի կամ նրա հարազատների հետ։ Որևէ մեկը հղում չի անում ոստիկանությանը կամ հիվանդանոցին, որտեղ տեղափոխվել են ադրբեջանցիները։ Լուրում որևէ նշում չկա նույնիսկ, թե որ մետրոյի կայարանի մոտ է տեղի ունեցել միջադեպը կամ որ հիվանդանոց են տեղափոխվել ադրբեջանցիները։ Հասկանալի է, որ լրագրողներից շատերը Դիանա Մարտիրոսյանին գտնելու, նրա հետ զրուցելու, տեղեկությունը ստուգելու կամ նրա լուսանկարներ հայթայթելու համար փորձեցին գտնել վերջինիս սոցցանցային օգտահաշիվները։ Եվ շատերը, շփոթելով կամ չգտնելով նրա իսկական օգտահաշիվը, գտել էին նրա փոխարեն Երևանում ապրող կինոքննադատ Դիանա Մարտիրոսյանի պրոֆիլները և սկսել էին տարածել հենց նրա լուսանկարները իբրև Մոսկվա բնակ հերոսուհու լուսանկարներ։ Այս կապակցությամբ հեռուստահաղորդավար Գոհար Հայրապետյանն է ուշագրավ գրառում արել Instagram-ում։ Նա մասնավորապես գրել է. «Ամբողջ համացանցը ու TikTok-ը ողողված է լուրով, որ Մոսկվայում ապրող հայ աղջիկը Դիանա Մարտիրոսյանը ծեծել է 3 հարբած ադրբեջանցիների. Ու քանի որ Դիանան հասկանալի պատճառներով ջնջել է սոցիալական ցանցերում իր էջը ադրբեջանցիների հաշվեհարդարից խուսափելու համար, հայ հանրությունը անմիջապես գտավ փոխարինող Երևանում ապրող կինոքննադատ Դիանա Մարտիրոսյանին. Անգամ հայտնվեցին մարդիկ, ովքեր իբր խոսել են Դիանայի հետ, 3 հետը տեսնվել են։ TikTok-ում և սոցցանցերում տարածում են Դիանայի լուսանկարները, ոգևորված մեկնաբանություններ գրում, ու երբ անգամ Դիանայի հարազատ քույրը փորձում է մեկնաբանություններում ասել, որ դա ինքը չէ, նրան թուրք են և ֆեյք են որակում, որը ապատեղեկատվություն է տարածում։ Սա շատ հատկանշական դրվագ է, որը ևս մեկ անգամ փաստում է, թե ինչքան խոցելի է մեր հասարակությունը տեղեկատվական դաշտում։ Շարունակելով կրկին նշեմ, իսկապես շատ հավանական է, որ Դիանա Մարտիրոսյանը հաշվեհարդարից խուսափելու համար ջնջել է իր սոցցանցային օգտահաշիվները, և իսկապես հնարավոր է, որ այս միջադեպը տեղի է ունեցել, և շատ հասկանալի է, որ շատերն են ոգևորությամբ տարածում այն։ Սակայն մեկ բան պարզ է.
հրապարակված լուրը խիստ թերի է, այստեղ չենք տեսնում որևէ հստակ փաստ, դեպքի վայր, մարդկանց անուն ազգանուններ, վկայություններ, ոստիկանության կամ հիվանդանոցի աղբյուրների տվյալներ, եւ ակնհայտ է, որ այս լուրը հրապարակելու համար ծանրակշիռ լրատվամիջոցները պետք է հավելյալ աշխատանք կատարեն, գտնել հենց Դիանային, նրա հարազատներին եւ խոսեն նրանց հետ։ Իսկ մինչ այդ փաստենք, որ այս չստուգված տեղեկատվությունը դարձել է YouTube-յան եւ Facebook-յան սունկ ալիքների, սունկ կայքերի սիրելի թեման, հրապարակվում են հարցազրույցներ իբր Դիանա Մարտիրոսյանի հետ։ Խոսվում է այն մասին, որ իբր Դիանան հարցազրույց է տվել Անդրեյ Մալախովին, կամ որ Իրինա Ալեգրովան իր աջակցությունն է հայտնել հայուհուն, եւ տեղեկատվությունը տարածվում է եւ ստանում է 100 հազարավոր դիտումներ։ Fake news-երի վարպետները շահարկում են այն ընկճված տրամադրությունները, որոնք այսօր կան Հայաստանում, եւ այն փաստը, որ մարդկանց այսօր հերոսներ են հարկավոր եւ նրանք պատրաստ են առանց որևէ վարանելու տարածել ցանկացած տեղեկատվություն, ինչքան էլ որ դրա աղբյուրը թերի կամ կասկածելի լինի։